ծովի հատվածում բախումների օրին արտերեկություն էր կային, որ Գեղարքունիքի մարզի Սոտ գյուղի հատվածում էր իրավիճակը լարված, հետո իհարկե պաշտպանության նախարարությունը կարծես թե հերքեց, եթե սխալ չեմ հիշում։ Դուք ինչ տեղեկություններ ունեիք այնտեղ, երեք ինչ իրավիճակ է եղել եւ այսօր ինչ իրավիճակ է։ Ես անկեղծ ասած չգիտեմ պաշտպանության նախարարությունը ինչու է հերքել կամ հերքել է թե ոչ։ Ես ունեմ տեղեկություն, ես քաղաքացիների հետ եմ խոսել Սոտքում եւ դրանք լսելի կրակոցներին, մոտ 15-20 րոպե տևել են այդ կրակոցները տարբեր տրամաչափի զենքերից, եւ նաեւ ես տեղեկացա Geopromining Gold ընկերության աշխատակիցներից, որ իրենց անմիջապես տարհանել են հանքի տարածքից, որպեսզի հնարավոր վտանգները չեզոքացնեն, քանի որ ըստ էության եղել են անկանոն գրակոցներ եւ հանկարծակի, ու բնականաբար ամեն ընկերություն պիտի իր աշխատակիցների անվտանգության համար հոգ տանի, դրա համար անմիջապես ևակուացրել են քաղաքացիներին։ Հիմա խոսել եք իրենց հետ, սա ինչպեսի վիճակ։ Առավոտյանը խոսել եմ, մի քիչ մի ժամ առաջ եմ խոսել, հարաբերական անդոր, այսինքն առանձնապես չկա գրակոցների ձայներ, 1-2 խուլ ձայներ են լսվել հավանաբար շատ հեռվում, բայց այս պահի դրությամբ ավելի խաղաղ է իրավիճակը։ Իսկ ինչ վերաբերում է տեղ համայնքում տեղի ունեցածին, ես ուզում եմ արձանագրել, որ նախ այն հատվածներում, որտեղ ըստ էության տեղի ունեցավ իրավիճակը եւ տեղի ունեցավ փոխհրաձգությունը, բավականին վերջերս դարձավ առաջնագից, եւ դուք տեսաք, որ այնտեղ առաջնագիծին նմանվող որևէ բան չկար, այսինքն մենք ունենք պաշտպանական գից եւ չենք կարողանում պատկերացնել, ընդհանրապես զինվորները, մեր զինծառայողները, սահմանապահ ծառայության աշխատակիցները, ինչպես պիտի իրականացնեն Հայաստանի սահմանների պահպանությունը բարի ուղիղ իմաստով։ Եվ ցավում եմ, որ այդ կադրերում մենք տեսնում ենք, որ գուցե դրանք հրապարակվել են այն պատճառով, որ մենք ցույց տանք, թե ինչքան խելոք կամ ինչքան հանգիստ համեստ կանգնած է հայ զինվորականը եւ ագրեսիան գալիս է Ադրբեջանի կողմից, բայց ես կարծում եմ, այդ տեսահոլովակը, այդ տեսանյութը կարելի է ուղակի ուղարկել միջազգային կառույցներին, ցույց տալ իրավիճակը փաստերով, թե ինչ է կատարվում, բայց հանրությունը չտեսներ, թե ինչքան անտարբեր կամ ինչքան անգործունակ էին կանգնած զինծառայողները, եւ թշնամուն տեսնելուց նրանք չեն ոչնչացնում։ Դա լավ ազդակ չի, որ մենք տալիս ենք ընդհանրապես մեր քաղաքացիներին, որովհետեւ դասագրքային ճշմարտություն գոյություն ունի։ Եթե ցանկացած զինծառայող զինվորական տեսնում է, որ թշնամին մոտենում է, նա այլ բան չունի անելու, քան վերացնել, ոչնչացնել թշնամուն։ Բայց մենք տեսանք, որ այդ կանոնը չի պահվում, եւ ես բացարձակ չէի ցանկանա այդ իմաստով այդ տեսանյութը շրջանառվեր։ Իսկ ինչ է կարծում, ինչու է նման պատկեր։ Ես ասացի, որ ըստ երևույթին փորձ է արվում ցույց տալ, թե խաղաղության օրակարգը ինչքան ենք մենք պաշտպանում եւ ինչքան ենք ձգտում դեպի խաղաղության, նույնիսկ այն պայմաններում, երբ մեր վրա հարձակում են իրականացնում, մենք անհրաժեշտ պաշտպանությունը իրականացնում ենք խիստ անհրաժեշտության դեպքում, բայց դա, նորից եմ կրկնում, լավ ազդակ չէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու, հայ զինծառայողի եւ ընդհանրապես հայ մարդու համար, ով կարող էր տեսնել այդ տեսանյութը։ Կարող ենք ենթադրել կամ կարող ենք ասել, որ իշխանությունը չեմ կարող ասել, բայց ուղղությունը չի իրականացնել, թե եթե ասում եք, որ խաղաղության օրակարգին նպաստելու համար։ Չէ, դրանք նույն բաները չեն, ես չունեմ տեղեկություն, արդյոք նրանք հրահանգ ունեն, որպիսի չկրակեն թե ոչ, բայց ես փաստ եմ արձանագրում, որ հայ զինծառայողի ադեկվատ արձագանքը առնվազն ուշացած էր։ Մի քանի օր առաջ ունեցավ տեղ գյուղում, հա, որ եկան, դիրքավորվեցին, վերահսկող դիրքեր գրավեցին եւ այլն, այստեղ կա իշխանությունների հանցավոր անգործությունը, որովհետև քիչ առաջ իշխանական պատգամավորներից էին խոսում, ասում են, դե պատերազմը ադրբեջանցիներն են, մենք ինչ կարող էինք անել։ Ես ուզում եմ հիշեցնել, ակայն անվտանգության ծառայությունը նույնտեղ գյուղի մասով հայտարարություն տարածեց եւ ասեց, որ ինչ որ քայլեր չեն իրականացնում, որպեսզի էսկալացիա չլինի։ Հիմա այդ քայլեր չիրականացրեցին, բայց էսկալացիա այնուամենայնիվ փոքր մասշտաբով, բայց եղան կրակոցներ։ Հիմա անընդհատ խոսել դրա մասին, որ մենք ոչինչ չենք անում, որպեսզի պատերազմ չլինի, ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի զինված ուժերը ունեն մեկ քայլ իրականացնելու անհրաժեշտություն եւ պարտականություն, այն է երեք բանից ավելի հզոր լինել եւ երեք բանից
ավելի լավ պաշտպանել այսօր ու վաղը մեր հայրենիքի սահմանները, որովհետև որևէ մեկը դա չի անելու մեր փոխարեն։ Դուք շատ լավ գիտեք, եւ այնտեղ կան տեղակայված եվրոպական դիտորդներ եւ ռուս զինծառայողներ կան տարածքում, բայց որևէ մեկի ներկայությունը Ադրբեջանի ծավալապաշտական նկարտումները չի զսպում։ Հետևաբար ոչ ոք մեզնից բացի մեր հողը չի պաշտպանելու։ Իսկ մենք պիտի պատրաստ լինենք, մենք չենք կարող խաղաղություն գոռալով պաշտպանել մեր հողը։ Մենք գոռում ենք խաղաղություն, իրենք նվաճում են մեր հողերը։ Այդ առաջնացիկ դիտորդների ներկայության մասին, որը չի սանձում փաստորեն ադրբեջանցիներին, ասեք, ի՞նչ ակնկալիք մենք կարող ենք ունենալ առաքելություններից, հա, սրա արդյունքում մաքսիմում պիտի զեկույց գրեն, ասեն, հա, տեղի ունեցել բռնի գործողություններ, ասենք, ի՞նչ ենք ակնկալում։ Նախ ուզում եմ արձանագրել, որ մինչ այս պահը ես տեղյակ չեմ, եթե կա այդպիսի զեկույց, խնդրում եմ ինձ տեղեկացրեք, որովհետև ես տեղյակ չեմ եվրոդիտորդները ինչ են հայտարարել։ Իսկ նրանք, որ մշտադիտարկում են իրականացնում, առնվազն պետք է հայտարարություն տարածային, թե ինչ են տեսել, ինչ են լսել, ինչ են արձանագրել։ Եվ ցավալի է, որ այսպիսի օպերատիվությամբ պիտի աշխատեն, որովհետև ստացվում է, որ ոչ եվրոպական, ոչ ռուսական ուժերը, որոնք տեղակայված են, մեկը թուխտուգրիչով, մեկը զենքով, այնուամենայնիվ երկու դեպքում էլ Հայաստանի սահմաններին տեղի ունենում միջադեպ եւ չկա միջազգային արձագանք։ Շնորհակալ եմ։ Ներթամանցրեր, մեկն է գտնվել, մեկի մասին դեռ տեղեկություններ չկա, բայց Ադրբեջանը նշել էր, որ նրանք մոլորվել են, եւ իշխանական այսպես պատգամավորներից կարծիքներ են հայտնում, որ տպավորություն է իրենց մոտ, որ ամեն դեպքում այո, նրանք մոլորվել են, այն դեպքում, երբ մեկը գտնված չէ, այսինքն հնարավոր է, որ նրանց վերադարձնենք նաեւ հենց այս հիմքով, եւ որտեղից այդ ենթադրությունը, եթե դեռ քննությունը չի պարզված եւ մեկ հոգուն են բացահայտել։ Ես նախ ուզում եմ արձանագրել, որ ցավալի իրողություն է եւ հայտարարություն, երբ որ կարող է ադրբեջանցի զինծառայողը թեկուզ մոլորված հայտնվել Հայաստանի ոչ միայն սահմանից ներս, այլ այնքան խորքը, որ գա մտնի մարդկանց տուն, հաց ուտի, փոխվի, այսինքն բա մեր ուժային կառույցները, մեր անվտանգության երաշխավորները, բա ինչով են զբաղված, եթե ադրբեջանցիները այդքան անարգել ներս են մտնում խորքը մեր երկրի։ Եվ էլ չասեմ այն մասին, որ մեկը դեռ հայտնաբերված չէ ու մենք չգիտենք նա ինչ նպատակով, որտեղ է եւ դեռ ինչ պլաններ ունի մեր երկրում իրականացնելու։ Եվ սա մարտահրավեր է Հայաստանի ուժային կառույցներին, որ օր առաջ, վարկյան առաջ, րոպե առաջ պետք է նրան բացահայտեն, հայտնաբերեն եւ ցույց տան մեզ, որ մենք իսկապես ապրում ենք անվտանգ միջավայրում, այլ ոչ թե այդ անվտանգությունը ուղղակի խոսք է կամ ապագայի նման այդպես մշուշոտ ուրվական։